Պարոն Փաշինյան, քիչ առաջ ասացիք, որ անկեղծ ասել եք Վլադիմիր Պուտինին, որ այս փուլում Ադրբեջանի հետ երկկողմ ձևաչափով աշխատանքը ավելի արդյունավետ է։ Ինչպես եք չափել արդյունավետությունը, արդյոք բանակցությունների ընթացքում ձեռք է բերվել մի պայմանավորվածություն կամ եղել է մի գործընթաց, որ հոգուտ լինի Հայաստանի Հանրապետության, պայմանական Հայաստանի Հանրապետության միջազգային տարածքից, օրինակ Ջերմուկից, Ադրբեջանի Բաքվի ղեկավարի Ալիևի հետ խոսել եք, որ ինչու դուրս չեն գալիս գերիների հետ կապված, երբ հարց է հնչում, որ գերիների վերադարձի համար Հայաստանի Հանրապետությունը բարձր մակարդակով որևէ աշխատանք չի իրականացնում, դուք ասում եք, որ նոյեմբերի 9-ի պայմանավորվածության փաստաթղթի համաձայն Ռուսաստանի Դաշնությունը պետք է զբաղվի այդ հարցով, բայց ինքներդ քիչ առաջ ասացիք, որ արդեն ասել եք, որ երկկողմ ձևաչափով բանակցություններն ավելի արդյունավետ են։ Դուք ինքներդ Ալիևին զանգել եք, ասել եք, օրինակ, Ռուբեն Վարդանյանը պայմանական կամ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարները ինչու գերեվարումից չեն ազատվում, որովհետև մենք գիտենք, որ նրանք ռազմական իրադրության ժամանակ չեն գերի ընկել, ըստ էության դուք այլ պատանդ պահվող անձանց շարքին կդասեք իրենց։ Եվ ուրեմն նաև չպատասխանեցիք, այո, չպատասխանեցիք, արդյոք կոպին մասնակցելու եք, ինչ ձևաչափով է Հայաստանի Հանրապետությունը մասնակցելու և հնարավոր չէ արդյոք այդ հարթակը օգտագործել ռազմագերիների վերադարձի համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Կոպի հետ կապված արդեն ասացի, որ մենք այս պահին դիտարկում ենք և քննարկում ենք բոլոր հնարավոր տարբերակները, պատշաճ ժամանակներում կայացնենք որոշում։ Այսօր այնպես չի, որ աշխարհի բոլոր երկրները արդեն որոշում են կայացրել իրենց մասնակցել, չմասնակցելու և մասնակցության ձևաչափի մասին, մնացել է միայն Հայաստանի Հանրապետությունը, մենք ժամանակ կա, կքննարկենք և որոշում կկայացնենք։ Ինչ վերաբերվում է երկկողմ ձևաչափին, աշխատանքին, դուք ասում եք, արդյոք կան որոշումներ, որոնք Հայաստանի օգտին են։ Ես քիչ առաջ այլ հարցի պատասխանելիս ասացի, որ մենք որոշումների գնահատման մեր նախկինում ունեցած բանաձևումները մի փոքր պետք է վերանայենք, որովհետև բոլոր այն որոշումները, որ կայացվել են, սկսած նախորդ տարի դեկտեմբերին, այդ թվում գերիների վերադարձի մասով, շարունակած սույն թվականի ապրիլի 19-ի հայտարարությունը, շարունակած սահմանազատման գործընթացը, շարունակած 3 ստորագրված փաստաթուղթը, դրանք բոլորը Հայաստանի Հանրապետության օգտին են, այն ընկալմամբ, որ նաև Ադրբեջանի Հանրապետության օգտին են։ Խաղությունը սա է, որովհետև այն մյուսը պատերազմի ռեժիմը, որ մեկը պետք է հաղթի, մյուսը պետք է պարտվի։ Ինչ վերաբերվում է Եռակողմ հայտարարության համապատասխան հոդվածին հղմանը, ես դա ասացի նաև գործընկերոջ հարցերի պատասխան, որը վերաբերվում էր ԱԳՆ-ի արած հայտարարությանը, որտեղ մեջբերում արեց գործընկերը, որ ԱԳՆ-ն հայտարարել էր, որ չկա տենց հոդված, որը կամ տենց մի ձևակերպում, և նաև ընդհանուր առմամբ խնդրի համատեքստում։ Հիմա դուք նշեցիք, ես չեմ ուզում տպավորություն ստացվի, թե ասենք չլսելու եմ տալիս կամ չնկատելու եմ տալիս, նույն նշեցիք Ռուբեն Վարդանյանի դեպքը օրինակ, բայց կարծում եմ, որ այստեղ էլ շատ կարևոր հարցեր կան, իսկ ինչ տեղի ունեցավ, ինչպես ստացվեց, որ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիությունից Ռուբեն Վարդանյանը հրաժարվեց, ով նրան խորհուրդ տվեց կամ հանձնարարեց անել այդ քայլը, ով նրան ուղարկեց այդ իմաստով գործուղեց Հայաստանի Հանրապետություն, ով նրան գործուղեց Լեռնային Ղարաբաղ, ինչ նպատակով, ինչ երաշխիքներով, ինչ հավաստիացումներով, ինչ խոստումներով, և ով վերջում ասեց, գիտեք ինչ, մենք այդքան լավ չենք ճանաչում ինքը ով է, որովհետև ինքը ոնց որ թե այլ երկրի քաղաքացի։ Այս հարցերին մենք ուզում ենք պատասխան ունենանք, թե չենք ուզում։ Դուք ինքներդ նշեցիք, դուք
դուք ինքներդ նշեցիք, ես ձեր նշածին բարձրաձայնացին անդրադառնում եմ եւ արձագանքում եմ եւ ես էլի ուզում եմ ասել եւ խոստովանել, որ դա իրոք խնդիր է, դա իրոք լուրջ խնդիր է, որով մենք պետք է զբաղվենք եւ որով մենք զբաղվում ենք։ Ես հիմա չեմ ուզում այլ լրացուցիչ բարդությունների մասին խոսել եւ մանրամասնել հայտնել, բայց ուզում եմ ասել նաեւ, որ խաղության օրակարգի հաջող իրականացումը նաեւ այդ հարցի համար է կարևոր։ Ընդ որում, պարտադիր չի հաջող վերջնակետը, պարտադիր է, կարևոր է հաջող ընթացքը, նորմալ աշխատանքային մտնոլորտը, փող վստահության քայլ-քայլ ձևավորումը եւ այդպես շարունակ։ Նկատի ունեմ որևէ հարց այս բարդ մեխանիզմի մեջ պետք չի դուրս բերել եւ դիտարկել առանձին, որովհետեւ այդ բոլոր հարցերը հասկանալիորեն եւ ակնհայտորեն փոխկապակցված են, եթե ոչ ուղղակի, առնվազն անուղղակի։